Առավոտյան եկա աշխատանքի, Volt Car ու արդեն նոր խմբաքանակ ենք ստացել։ Ստացել ենք Deepal S05 և S07։ Այս վրայի կեղտերը հուշում է, որ ավտոները նոր ենք ստացել։ Ինչպես կարաք տարբերեք Deepal S07-ի էլեկտրականն ու հիբրիդը առաջի հայացքից։ Սա հիբրիդի տեսքն է դիմացից, սա էլեկտրականի տեսքն է։ Նաև էլեկտրականը ունենում է այս EV նշանը։ Ավտոները հերթով գնում են մոյկա լողանալու։ Իսկ էս ավտոն արդեն մաքուր վերադառնում է։ Վաճառեցինք և ճանապարհեցինք մեր հերթական էլեկտրոմոբիլը։ Մի քանի հատ ապառիկի հայտ ուղարկեցինք բանկ։ Մի հատ էլ հայտ օնլայն տեղում հաստատվեց, հիմա թղթերն ենք պատրաստում։ Volt Car սերվիս եմ եկել, եկեք տենանք ինչ աշխատանքներ կա այս պահին։ Deepal S07 հա, կատարվել է SIM քարտի տեղադրում, ամբողջական ռուսաֆիկացում, հիմա էլ ծրագրերն են ներբեռնվում։ Էս այն երեկվա Kia-ն ա, որ մեր մասնագետը տենց երկար բարակ բացատրում էր, խնդիրը լուծվել է, արդեն հավաքում են ավտոմեքենան, որ ճանապարհեն։ Deepal էս էլ 03-ն ա, SIM քարտ ա տեղադրվել, ռուսաֆիկացում և ծրագրեր։ Եվ իհարկե լիցքավորում ենք ավտոմեքենան։ Նորից նոր ավտոմեքենա ենք ստանում, Deepal S09, իմիջիայլոց սա պլյոնկա ենք արել Չինաստանում։ Չգիտեմ, վիդեոյով կերևա, թե չէ։ Լավ ջան, բարի լույս։ Վաճառեցինք ևս մի ավտոմեքենա, կուղարկենք մի քանի օրից, գայի օրը մի քանի օրից ա։ Changan A07-ի վերջի մոդելն էր, ցավոք էս պահին էլ չունենք այդ ավտոյից։ Ուրեմն այսօր այնց ծանրաբեռնված օր ենք ունեցել, որ դաժե չենք հասցրել ընդմիջում անենք։ Այս սրանով ենք յոլա գնում։ Bio-ում տեղադրված հղումով կարող եք անցնել և ծանոթանալ թե Volt Car-ի, թե Volt Car սերվիսի բոլոր նորություններին։ Դե ինչ, հավանեք տեսանյութը, հետևեք իմեջին և համեցեք Volt Car։